Հարունդավթյան, Հայաստանի Հանրապետությունում քրեականացվածը ոչ միայն կաշարք տալը, այլ նաև կաշարք ստանալը։ Դուք ուզում եք մեղադրանք առաջադրել պատգամավոր Գագիկ Ծառուկյանին այն բանի համար, որ վերջինս կաշարք է տվել ընտրությունների ժամանակ, եղել են անձիկ, ովքեր տվել են ցուցմունքներ, բայց այդ կաշարքը չի տրվել անհասցե, այդ կաշարքը ստացել են մարդիկ անուն ազգանուններով, իրենց հասցեներով, և հետևաբար կաշարք տալը և կաշարք ստանալը դա երկկողմանի գործարք է, որի համար պատասխանատվության են կանչվում երկու կողմերն էլ։ Եվ ըստ այդմ ես ուզում եմ ձեզ հարցնել, արդյոք կաշարք ստանալու գործով որևէ մեկին մեղադրանք է առաջադրվել։ Շնորհակալություն, Տիգին Սամսոնյան, այս պայդրությամբ կաշարք ստանալու համար դեռևս որևէ մեկին մեղադրանք առաջադրված չէ, բայց այո, ճիշտ եք, անպայման այս շղթայի մեջ հանցավոր արագ դրսևորած բոլոր կողմերը կանչվելու են պատասխանատվության։ Կանչել պատասխանատվության, օրենքի լեզվով ասած, այսինքն քրեաիրավական գնահատականի են արժանանալու նրանց արարքները, օրենքով սահմանված կարգով։ Արձագանք, Տիգին Սամսոնյան։ Խնդրում նաև ասել, թե մինչև այժմ ինչ քնիք, արդյոք կատարվել են քնչական համապատասխան գործողություններ, որպեսզի այդ մարդիկ կանչվեն պատասխանատվության, որտեղ 2017 թվականին Բարգավաճ Հայաստան կուսակցությանը ընտրել է մոտավորապես 8000 ընտրող, և հետևաբար ես կարծում եմ, որ եթե մենք պաշտպանում ենք ընտրական ինստիտուտի օրինականությունը, դա չպիտի լինի միակողմանի, և շատ լավ կլինի, որպեսզի այո կաշարք ստացողները ևս ենթարկվեն քրեաիրավական պատասխանատվության, որպեսզի այս դեպքում չստացվի, որ միայն կենտրոնանում ենք կաշարք տվողի վրա, այնինչ այդ գործարքը նորից եմ ասում երկկողմանի է, և երկու կողմերն էլ ոտնձգություն են իրականացնում ընտրական ինստիտուտի նկատմամբ։ Վստահ եղեք, Տիգին Սամսոնյան, նորից եմ ասում, քրեական գործի արդյունքներով քրեաիրավական գնահատական են ստանալու առերևույթ հանցանք կատարած բոլոր կողմերը, բայց կարծում եմ բոլորը շատ լավ հասկանում եք, ընտրակաշարք տալու, ընտրակաշարք տալը կազմակերպելու, ընտրակաշարք վերցնելու արարքների հանրային վտանգավորության էական տարբերությունը, բայց հանրային վտանգավորությունը ինքը չի բացառում քրեաիրավական գնահատականը, հետևաբար դուք անհոգ եղեք, այդպես էլ լինելու է։